Ռուսթավելի Մուսայելյան փողոցների հատման հատվածում հիմնանորոգումը նախատեսված էր 2020-ի սեպտեմբերին, այն վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ծրագրում էր, հետաձգվեց նախ նախագծերի փոփոխման, հետո ռազմական դրության պատճառով, ընդամենը երկու շաբաթ է, որ շինարարը սկսել էր աշխատել, բայց նորից ժամանակավոր դադար է տվել, հողային աշխատանքների ընթացքում իհայտ են եկել ներքին ցանցի խնդիրները, ինչի մասին վաղուց փողոցի բնակիչները տեղեկացրել էին Ջրմուղին ու քաղաքապետարանին, Մուսայելյան փողոցի բնակիչ Միշա Ղուկասյանին թաղի բողոքող բնակիչներով լիազորել էին մեզ ներկայացնել իրավիճակը։ Քաղաքապետարան դիմում ենք գրել անցյալ տարի օգոստոսին, որ մեր փողոցի բաները, կանալիզացիաները նորմալ չեն աշխատի։ Խնդրենք միջոցներ ձեր առեք, մինչև շինարարությունը։ Պատասխան եկա, որ շինարական աշխատանքները սկսելուց գուկանք կնայենք, ինչ-որ պրոբլեմ եղավ, տեղում կորոշենք։ Ու մինչև այսօր 15 օր էլ աշխատանքները կատարվին, բայց լմար չի եկե, չի նայե։ Քաղաքապետարանից թաղամաս եկողներ չեն եղել, բայց հաստատ դիմումը տեղ հասել է, դրա հավաստումը մենք էլ ստացանք, թաղամասի վնասված, փտած, ջրա և կոյուղատար ցանցի պատճառով բոլոր տներում խոնավություն է, հաճախակի գրանցվող վթարների համար էլ շատ է նահազանգել ջերմուխ, նման վիճակում գտնվող ստորգետնյա ցանցով որոշվել է փողոցը հիմնանորոգել, ըստ նախագծի շինարին հանձնարարված է փոխել դիտահորերը։ Այստեղ ոչ թե դիտահորերի հարցն է, դիտահորերը պետք է փոխվին, ծրագրով կա, բայց կարևորը խողովակների հարցն է, որպեսզի խողովակներն է փոխվին, թե չէ մենակ դիտահորերը սարկելով չի աշխատի գոյուղին։ Վեոլիա ջուր ընկերության աշխատակիցները երկու օր է փողոցում խցանումներ են վերացնում, միայն հատվածային խողովակներ են փոխում։ Ըստ Ջերմուղի տեղամասի պետի, գոյուղու ցանցը շահագործման համար պիտանի է, իսկ առաջ եկած խնդիրները կապում է տնային միացումների հետ։ Խնդիրները հիմնականում կախված են եղել տնային միացումների հետ։ Փողոցով անցնող գոյուղագիծը շահագործման համար գտնվում է պավարար վիճակում։ Հնարավոր է որոշ հատվածներ լինեն շինարարության ընթացքում մի այդ կամ որոնք որ վնասված են կամ շինտեխնիկայի անցնելու հետևանքով վնասվում են, պետք է վերականգնվի շինարարության ընթացքում շինարարի կամ քաղաքապետարանի հետ համագործակցության արդյունքում։ Միակ ու վերջին փողոցը չէ Գյումրիում, որտեղ նորոգումների ժամանակ իհայտ են գալիս ցանցերի մաշված ու խիստ վթարային վիճակները։ Շինարարությունը սկսելու ընթացքում հերթով բացվում են եղած խնդիրները։ Հիմա նույն վիճակն է Տիմիրազև փողոցում, որտեղ դեռ ընթացքի մեջ են գոյուղագծերի նորոգումները, այն էլ ոչ լրիվությամբ։ Բոլոր փողոցում եկ էր, եթե փոփոխություններ եղել են, այնտեղ ծավալները ավելացել են, գոյուղի կառուցվել դիտարարները ավելի շատ հիմնանորոգվել ճարագիզը փոխվել։ Հիմա Ռուսթավելի փողոցի վերջնամասի և Մուսայելյան փողոցի հատվող 230 մետր երկարության հատվածում հողային աշխատանքներից բացի շինարարը դեռ ոչինչ չի կարողանել։ Տեղում աշխատող ջերմուղի բրիգադն էլ դիտահորերում առաջացած խցանումների պատճառ բերեց շինարական աշխատանքները, ինչին շինարարը հակադարձեց, թե դիտահորերը ճիշտ կառուցված չեն։ Իրանք բերեն տանեն իդե 102-ով գերինը քերեն գա, իշկա չկա, փոգին քանեն, թաբլեն, լցեն գցեն, մեկ չեն գերա։ Ովքենի է շի դեմա։ Գեր ջան, իշկա աշխատի սորվապի։ Ես։ Հա։ Բայց գազինը պատասխանատ ունեմ, ի՞նչ եղե, օբաժան։ Ինչ կպատմեմ։ Ինչի՞ ինչ կպատմեմ։ Դու գիտես դեր ինչ են ապատասխանում։ Նախատեսված է փաստաթուղթ գույցում։ Սի քանդել, ես հորերը ռեմոնտ ենել։ Մի էս գոյուղին էլ հարց կա, ահա զանգել ենք, որ եկեք գոյուղին է նայեք, գոյուղին է նորոգենք, եթե դու կամպիտեն չես, ցավը տան, միտինգներից մենք կուշտ ենք, չկա մարդիկ իրանք փողով են արել ինքերը բերել տալի ով որ է տալելը վերցնել տալելը։ Իսկ շինարարության պատվիրատուն գոյուղու ամբողջական նորոգումներ չի նախատեսել, քաղաքապետարանից այդպիսի գրավոր պատասխան ստացանք, որ ըստ նախագծից նախահաշվի գումար նախատեսված է միայն փողոցի վթարային վիճակում գտնվող գոյուղու դիտահորերի վերանորոգման եւ խողովակների առավել վատ հատվածները նորերով փոխարինելու համար։ Շանդ Գյումրի, Հորիզոն։